Եվրամիությունը համաձայն է տրել է Ռուսաստանի դեմ պատժամիջոցների 4-րդ փաթեթը։ Նշված տեղեկությունը Եվրամիության նախագահը տարածում է ֆրանսիական Twitter գրասենյակի միջոցով։ Պատժամիջոցների մանրամասները դեռ չեն հրապարակվում, սակայն ֆրանսիական պատվիրակությունը ասում է, որ Ռուսաստանի կարգավիճակը որպես ԵՄ-ի հիմնական առևտրային գործընկեր կչեղարկվի։ Reuters-ի դիվանագիտական աղբյուրի փոխանցումը ամփել պատժամիջոցները ամենայն հավանականությամբ կարկել են ռուսական երկաթի և պողպատի ներկրումը, ինչպես նաև կսահմանափակեն թանկարժեք իրերի, այդ թվում 50,000 եվրո արժողությամբ ավտոմեքենաների ներմուծումը։